Agora é. Ay sır tezi gör tam inçla ver nakir of ama. Yeri ders art mı ira brat şırçani ki de git im astun darız derun masin hosu hong pampaser. Or mı? Dhun nan. Vora anune. Anor bizdik tas mı güzedal. Yev zing ir kov gançelov madi madanin anor çerke guda u himaşuga kına yevaz badanin mek dolari zahe gese. Երդասարտը շուգա գերտա, բայց ոչ ոք պատանին 10 սենթեն ավելի չի վճարեր։ Ան հուսահատած դու նանին քո վերադառնալով եղած դերը կպատմե։ Դու նան այս անգամ այսպես կսի։ Հիմա կնա ոսկերի չի մկով և մադանին որքան արժելը արծուր։ Երդասարտը ոսկերի չի մկով գերտա, ոսկերի չի գսի, թե մադանին ճիշտ 1000 դոլար կարժի։ Ան զարմացած գուկա դունանին քով և եղազները գահորդ է։ Դունան անոր տասը լալիկ հետևյալը գսե։ Աշխարի ամեն մեկ էյագի իրական արժեքը հասկնալու համար հարադև պետք է աշխատիս, գարտաս և այդ գործին մասնակետը դառնաս։ Սիրով, Սերբ։